Deutscher Arzt in Chimasa. Nein. Mit Arzt. Մենք չենք կարող վերահսկել բոլոր մեր կողմնակիցները։ Իրենց սուր ցանցային ուղղությամբ։ Ես բավականին համոզված եմ, որ կամ ուզում եմ հավատալ, որ նույնը նաև երկրորդ ախտերը։ Նույնիսկ ես այն մոտեցման չեմ, որ մեր ֆրակցիան պետք է SMS-ներով կարող։ Ստապես ժամանակակից աշխարհում ամեն մարդ ինչպես պիտի տեսակետները արտահայտելու ուրիշ միջանցք է կարելի դարձել։ Դրա համար ես ինքս սոցցանցեր չեմ կողմնակի չեմ կարտում, մոնիտորինգ լայն, որը տրամադրությունների մասին է զեկություն։ Այդքան ժամանակ ուղղակի չունեմ զարմանները, որ սովոր իշխանավորները, ոնց են կյանքում կողմնակ կարտում չի կարտում։ Իսկապես այդ ժամանակական ուղղակի չունեմ, որ նա ասում է բաստիս սոցից է ծառած է սոցից։ Այդ մասը ուղղակի հանենք, ես ուզում եմ հավատալ, որ մեր մասով ես միանշանակ կարող եմ ասել, որ չեք կորել։ Մարդիկ ունեն ինչ-որ իրավունք, մարդիկ փորձում են իրավունք հավատալ սոցցանցերին։ Մեր գործընկերները փորձում են պաներները, չեմ ուզում մտնել դրա մեջ և չեմ համարում, որ որևէ մեկը իջեցի է նման վերահսկողության սահմաններ սոցցանցերին։ Ինչ վերաբերում է մեր հարաբերությունին, վերջին անգամ արել ենք դաշնակցության միջոցառում կրել միասին, և դրանից հետո մենք հանդիպել ենք 4 հոգով Ղարաբաղի երկու նախագահ, և ես, և Ղարաբաղի երկրորդ ու այնտեղ է այստեղ, և քննարկել են Ղարաբաղի Ղարաբաղում տիրող երկչը։ Այդ մոտիվի մերկես երկուժան այպսի քննարկում ենց է։ Հասնական հարցերը զուտ Ղարաբաղի հարցներ, թե ինչ կարելի անգրել, ինչ լուծումներ կարելի այստեղ, բոլորս ներողված։ Իսկ իշխանափոխության հարց։ Նայ, մեր ֆրակցիաները նպաստում են, որ համագործակցում են այն շրջանակի մեջ, որ մեր մեջ կարող է համագործակցել դիմադիր ուժերը։ Կան հարցեր, որ տարբեր հայացքներ ունեն, բացառի ամենայնի միջակայքում ինչ-որ լուծումներ կա, որ կարծում եմ չնայած բոլոր այսպես փաստությունների կամ միգուցե նախկին իսկ ուղարկված պրոբլեմներին, ուղղակի միջակայքներ պայմանավորվել կարևոր հարցերի շուրջ։ Սա չպետք է լինի այսպես անձերի հարց այս տուժի չենք ստում, որտեղ ես բարելանում, որ սկզբնական հարցերի շուրջ ձեր ձերը կարողանություն։ Ինչ-որ հատու լայնացավա առաջին դեմի չպնո չմ, եթե կա ինչ-որ քննարկման հարց, կարող ես ընդել իրեր պեսք, բայց եթե պես չէ, սենց ամենօրյա պես չէ։ Խորհրդարանը շատ ավելի ակտիվ ծառայություն ունի, այնտեղ ուղղակի հարցերը, քննարկությունները, ուրիշ բան այստեղ սկսած չկա։